չորս հոգի Ղարաբաղի ակցենտով խոսում են, սենց մասկեքով, թե մեր հայրենիքը որ մեր ձեռի ծառել ա, այդ մասկեքով ստահակներին ես ասում եմ, հանեք ձեր մասկեքը, այ համբալներ, դուք մեր երեխեքին դիրքերում մենակ թողել եք փախել, տականքներ, ստահակներ, ես ձեր մասկեքը հանելու եմ ու ձեր մասկեքը մտցնելու եմ ձեր համապատասխան տեղերը, համբալի լակոտներ, Ռոբերտ քեզ եմ ասում, Սերժ քեզ եմ ասում, Կալուգացի քեզ եմ ասում, Գագո քեզ եմ ասում։ Պատկերացնում եք դրանց լկտիության աստիճանը։ Մասկեքը հակել են, ինչ որ ոնց որ ավտոմատ էլ կար ձեռներները, թե Ղարաբաղի, հա? Ղարաբաղի ակցենտով է, ով որ մեր հայրենիքը ձերի ծառել ա մենք, արայ համբալներ, դուք Ֆերրարի արագությամբ փախել եք արա, դուք ով եք արա, որ կարա գաք խոսաք, դուք ով եք արա, ստահակներ, հանեք ձեր մասկեքը, ես ձեր մասկեքով է սատկացնելու եմ հերթով, որ մեր երեխեքին, դուք մեզ գաք ասեք, որ մենք մեր երեխեքին զոհենք տվել, դուք եք արա փախել, դիրքերում փախնողներ, մենք հատ-հատ ձեզ ծնկի ենք բերելու, պատասխանատվության ենք բերելու, մեր երեխեքին մենակ թողելու և փախնելու համար։